Ողջույն, եթերում հաջողության բանաձևն է։ Բնագիտական մաթեմատիկական մասնագիտությունները մեր երկրում շատ մեծ պահանջարկ ունեն։ Մաթեմատիկան, լինելով այդ ոլորտի առաջատար գիտություններից, մեր երկրի զարգացման գործում անգնահատելի դեր ունի։ Այս թողարկումը մաթեմատիկայի մասին է։ Մնացեք մեզ հետ։ Կրթության ոլորտի բարձրացման գիտատեխնիկական առաջընթացի տնտեսական ներուժի զարգացման գործում անգնահատելի դեր ունի դպրոցականների ուսանողների մաթեմատիկական կրթությունը։ Մաթեմատիկայի բուրըն զարգացումը մեծ ազդեցություն է թողնում տեխնիկայի, տնտեսության, արտադրության կառավարման զարգացման վրա և այլ գիտությունների, այդ թվում նաև մանկավարժության և մեթոդիկայի վրա։ Մաթեմատիկայի ուսուցչի պատրաստման կարևոր պայմաններից մեկը նրա ընդհանուր գիտական պատրաստվածության բարձր մակարդակն է։ Ոչ պակաս կարևոր որակներից է նրա մանկավարժական, հոգեբանական և մեթոդամանկավարժական գիտելիքների իմացությունը։ Ապագա ուսուցիչ-ուսանողի անձի կայացման գործընթացում կարևորվում է նրա աշխարհայացքի ձևավորումը։ Ոչ պակաս կարևոր որակներից է նրա մանկավարժական, հոգեբանական և մեթոդամանկավարժական գիտելիքների իմացությունը։ Մաթեմատիկայի մասին խոսենք մանկավարժական համալսարանի, մաթեմատիկայի և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնի դասախոս, ֆիզմատ գիտությունների թեկնածու Գուրգեն Ասատրյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գուրգեն Ասատրյանը ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու է, դասավանդում է մանկավարժական համալսարանի մաթեմատիկայի և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնում։ Հայկական մաթեմատիկական միության անդամ է։ 2007-2010 թվականներին աշխատել է Բելգիայի Մոնսի համալսարանում որպես գիտաշխատող։ 2002 թվականին ստացել է Էմիլ Արթինի անվան միջազգային մրցանակ։ Վերապատրաստվել է Բելգիայում և Գերմանիայում, մասնագիտական հրապարակումների հեղինակ է։ Պարոն Ասատրյան, այսօր ժամանակակից մաթեմատիկան ինչ հարցեր է լուծում։ Այսօր մաթեմատիկան բավականաչափ տարբերվում է այն մաթեմատիկայից, որը մենք ունեցել ենք 20-30 տարի առաջ, որովհետև այսօր մաթեմատիկան դարձել է շատ կիրառական գիտություն, բավականաչափ արագ տեմպերով այն զարգանում է, առաջացել են շատ նոր ուղղություններ և այդ ամբողջը շատ մեծ հաջողությամբ ներդրվում է կյանքի տարբեր ոլորտներում, մասնարաբար այն կիրառվում է տնտեսագիտության մեջ, կենսաբանության մեջ, իհարկե նաև ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում և այլուր։ Եվ բավականին շատ ուղություններ կան, շատ խնդիրներ կան, գիտնականները անընդհատ թարմացնում են և ամեն անգամ բավականին մեծ հաջողություններ ունեն այդ ոլորտում։ Պարոն Ասատյան, ձեր նշածից պետք է ենթադրել, որ այսօր մաթեմատիկան ամենապահանջված մասնագիտություններից մեկն է, ճիշտ եմ հասկանում։ Այո, կարելի ասել այդպես, եթե նորից համատենք մոտավորապես 30 տարի առաջվա իրավիճակի հետ, այսօր ինքը շատ բավականին զարգացած է, մասնավորաբար հենց դիսկրետ մաթեմատիկան ինքը շատ ուղություններ է տալիս և դրանք պրակտիկորեն անընդհատ կիրառվում են։ Օրինակ գրաֆների տեսությունը բավականին մեծ կիրառություններ ունի, մասնավորաբար տնտեսագիտության մեջ։ Դիսկրետ մաթեմատիկայից խոսեցիք, ես մի փոքր դժվարությամբ եմ պատկերացնում, թե այն ինչ հարցեր է լուծում և ընդհանրապես ինչպես է գործածվում, կարող եմ խնդրել մի փոքր ավելի լայն բացատրել։ Դիսկրետ մաթեմատիկան ներառում է կոմբինատորիկա, մասնավորաբար գրաֆների տեսությունը, այն բավականին կարևոր մեխանիզմ է, որպեսզի կարողանանք նկարագրել բավականին շատ պրոցեսներ, այդ ամբողջը ներդրվում է ծրագրավորման մեջ, շատ այլ ոլորտներում և բավականին շատ ալգորիթմներ կան այդ տեսության մեջ, որոնք շատ մեծ կիրառություններ ունեն և էլի շարունակում են գիտնականները այդ ուղղությամբ հետազոտություններ անել։ Այսինքն նաև այն ավելի զարգացող է և հետագայում էլ ավելի բացահայտումները շատ կլինեն այդ ոլորտում։ Եթե առաջ նա այն զուտ մենակ տեսություն էր, իսկ հիմա ինքը արդեն բավականին մեծ կիրառություններ ունի և ցանկացած մարդ, նույնիսկ եթե նա մաթեմատիկոս չէ, նա տեսնում է, եթե ինչքան շատ մաթեմատիկայի մեջ ինքը ինչ-որ առաջընթաց ունենան, իր ունեցած ոլորտում ևս նա հաջողություններ է ունենում։ Դա բավականին շատերն են փաստում և փորձը ցույց է տալիս, որ իրոք մաթեմատիկական մտածողությունը շատ օգնում է նաև այլ ոլորտներում։ Ինչ մեթոդներ եք գործածում ուսանողների հետ աշխատելիս։ Կիրառում ենք ինչպես սովորական ավանդական մեթոդները, այնպես էլ նաև փորձում ենք էլեկտրոնային հարթակների միջոցով նրանց նյութերը տրամադրել, որ նրանք կարողանան նաև ինքնուրույն շատ աշխատել։ Իհարկե ամենակարևորը այստեղ, որ ուսանողները լինեն մոտիվացված, եթե նրանք տեսնեն, որ ինչ-որ մի բան կարողանում են ինքնուրույն անել, հասկանալ, ինչ-որ տեսություն կարդալ, հասկանալ, փորձել խնդիրներ լուծել,
նրանց մոտ եթե տեսնում են, որ դա հաջողվում է, նրանք սկսում են ավելի շատ աշխատել եւ ավելի շատ ժամանակ ծախսել։ Մյուսը կարևոր մոտեցումը այն է, որ նրանք պետք է աշխատեն նաեւ խմբով, կարողանան ինչ որ մի խնդիր, եթե չի ստացվում մեկի մոտ, փորձեն մյուսներին հարցնել, փորձել մյուսների լուծումները հասկանալ, որովհետեւ տարբեր մարդիկ կարող են առաջարկել տարբեր լուծումներ։ Այսինքն ուսանողները ամբողջ ժամերի ընթացքում ինչ-որ խնդիրներ են լուծում։ Խնդիրները հիմնական մասն են կազմում մաթեմատիկայի դասավանդման պրոցեսում։ Պարզել սկզբից պետք է տեսությունը մի հատ առաջի հերթին հասկանալ, բայց տեսությունը ևս, օրինակ թեորեմները, իրանք ասում ենք թեորեմները, պարզել, որ նաև ապացույցներն ենք քննարկում, որոշ դրվագներ նաև փորձում ենք իրենց մասնակցությամբ անել, եթե իհարկե դա շատ դժվար չէ, եւ խնդիրներն էլ բնականաբար ամբողջ պրոցեսի մեջ 90%-ից ավելին են կազմում, որովհետեւ կարևորը դա է, որ իրանք կարողանան այդ տեսությունը կիրառել խնդիրների մեջ։ Իսկ կարող ենք այժմ մի քանի խնդիր լուծենք, որպեսզի նաև հերթատուի համար ավելի պարզ լինի։ Այո, ես կարող եմ վերել որոշ խնդիրների օրինակներ, մասնավորաբար հենց գրաֆների տեսությունից, դիսկրետ մաթեմատիկային առնչվող։ Հա, օրինակ, եթե վերցնենք այսպիսի խնդիր, ունենք 15 հոգի, ինչ որ խումբ 15 հոգուց կազմված, եւ այսպիսի հարց է դրվում, հնարավոր է արդյոք յուրաքանչյուրը այս խմբում ունենա 5 ծանոթ, ուղիղ 5 ծանոթ։ Այսա օրինակ առաջի հայացքից դժվար թվացող խնդիր է, բայց եթե մենք գրաֆների տեսությունը կիրառենք, ինքը շատ պարզ լուծում է ունենում։ Հիմա օրինակ 15 հոգուն պատկերենք կետերի տեսքով, այն կետերը, որոնք իրար ճանաչում են, կետերը համապատասխանում են այդ 15 հոգուն։ Հիմա այն մարդիկ, որ իրար ճանաչում են, կարող են գծով միացնել։ Հիմա այս պայմանը նշանակում է, որ յուրաքանչյուր կետից դուրս է գալիս 5 գիծ, հաստորեն ամեն մեկը 5 հոգու է ճանաչում։ Յուրաքանչյուր կետից դուրս է գալիս 5 գիծ։ Այսինքն խնդիրը հիմա մենք մի փոքր ավելի դարձնում ենք տեսանելի։ Սկզբից ունեինք ուղղակի ինչ որ խումբ մարդկանց, հիմա արդեն հասկանում ենք, որ խնդիրը վերածվում է այսպիսի իրավիճակի. ունենք 15 կետ, հնարավոր է, որ ամեն կետից մենք ունենանք 5 հատված, որը միացնում է մյուս կետերին։ Այ պարզվում է, որ դա հնարավոր չէ։ Հա, հիմա հասկանանք ինչի հնարավոր չէ։ Այս տիպի պատկերը կոչվում է գրաֆ։ Ահա, հիմա փորձենք հաշվել այս հատվածների քանակը։ Ամեն կետից ունենք 5 հատված, այստեղ գրենք 5, յուրաքանչյուր կետի վրա գրեմ 5, ստեղից էլ օրինակ ունենք 5 հատված, այս 1, 2, ենթադրենք այս 1-ը 3, կարա սրանցից 1-ին միացված լինի 4, այս 1-ն էլ 5, նույնը այս կետից, բոլոր կետերից ունենք 5 հատված։ Հիմա եթե մենք փորձենք հաշվենք այս հատվածների քանակը, պետք է 5-ը բազմապատկենք 15-ով, որտեղ 15 գագաթ ունենք, ամեն գագաթից 5 գիծ է դուրս գալիս։ Բայց այդ հարցերն է, որ յուրաքանչյուր հատված մենք երկու անգամ ենք հաշվում։ Օրինակ այս հատվածը հաշվել ենք մի հատ այս գագաթի համար, մի հատ այս գագաթի համար։ Իրականում սա ոչ թե այս հատվածների քանակն է, այլ այդ հատվածների կրկնակի քանակն է։ Գրենք երկու անգամ կ, որտեղ կան այս հատվածների քանակն է։ Այս հավասարումը լուծելու համար ինչ պետք է անենք։ Կան հավասարը 5 անգամ 15 երկրորդ, ինչպես տեսնում ենք, սա չի բաժանում 2-ի, այսինքն կան բնական թիվ չի ստացվում, իսկ դա հնարավոր չէ, որովհետև հատվածների քանակը պետքա բնական թիվ լինի։ Եթե բնական թիվ լիներ, ուրեմն դե եթե բնական թիվ լիներ, այդ ժամանակ դեռ պետքա մտածենք, այդպիսի պատկեր հնարավոր է թե չէ։ Բայց քանի որ բնական թիվ չի ստացվում, ուրեմն պարզ է, որ այսպիսի պատկեր հնարավոր չի։ Այսինքն մենք չունենք այսպիսի պատկեր։ Հիմա եթե վերադառնանք մեր սկզբնական խնդրին, ուրեմն իրականում մենք չկան այդպիսի 15 հոգի, որ յուրաքանչյուրը ունենա ուղիղ 5 ծանոթ։ Ու պարզվում է, որ հնարավոր չի, որ նրանցից յուրաքանչյուրը ունենա կենդ թվով ծանոթներ։ Այսինքն գոնե մեկը պետք է ունենա զույգ թվով ծանոթներ։ Ամբողջ հարցը այստեղ է։ Ունենք 10 շախմատիստ, ահա, եւ շրջանաձև մրցակարգով անցկացնում ենք մրցաշար, ուզում ենք հասկանալ, թե քանի խաղ կստացվի։ Ուրեմն 10 շախմատիստին պատկերենք 10 կետի տեսքով։ Ահա, հիմա ցույց տանք, թե
ամեն մեկը մյուսի հետ խաղալուց գծով միացնենք։ Իրականում պետք է հաշվենք գծերի քանակը։ Հիմա, քանի որ նրանք 10 հոգի են, ամեն մեկը 9 հոգու հետ խաղ կանցկացնի, հետեաբար ամեն կետից 9 գիծ է դուրս գալիս։ Ահա, նույնը ստեղ, այս կետից ևս 9 գիծ դուրս կգա, այս բոլորին որ միացնենք։ Այսինքն գծով միացնելը նշանակում է, որ տվյալ զույգը ինչ որ խաղ խաղացին, մեկ խաղ խաղացին։ Նույնը ստեղից 9 գիծ է դուրս գալիս, որտեղ էլի բոլորին պետք է միացնենք։ Նույնը ստեղից 9, 9 եւ այսպես շարունակ։ Բոլոր կետերից 9 գիծ է դուրս գալիս։ Հիմա հաշվենք գծերի քանակը։ Քանի որ 10 կետ է եւ յուրաքանչյուր կետից 9 գիծ է դուրս գալիս, մենք այստեղ ստանում ենք 9 անգամ 10, բայց վերջում պետք է հաշվի առնենք, որ յուրաքանչյուր գիծը 2 անգամ ենք հաշվել։ Իրականում սա գծերի կրկնակի քանակն է, որ բաժանենք 2-ի կստանանք գծերի քանակը։ Այսինքն ստեղ կստացվի 45։ Ուրեմն եթե 10 շախմատիստ մրցաշար են անցկացնում շրջանաձև մրցակարգով, խաղերի քանակը ստացվում է 45։ Ըստեղ նաև կարելի է այս նույն խնդիրը ուրիշ ճանապարհով էլ լուծել, որը մեզ ինչ-որ բանաձև կտա։ Օրինակ, շատ դեպքերում այսպես կարելի է վարվել։ Այս նույն խաղերի քանակը ես հիմա այսպես հաշվում, էլի 10 հոգուն նշեմ կետերի տեսքով, 4, 5, 6, 7, 8, 9, ես էլ 10, հա։ Հա, էլի վերցնեմ ինչ-որ մեկին, որ մյուսների հետ խաղեր անցկացնում, ամեն մեկը 9 խաղ կանցկացնի փաստորեն, ահա, արդեն 9 խաղ ես հաշվեցի, ստեղ գրեմ 9, հիմա անցնեմ մյուս մասնակցին։ Հիմա մյուսի համար այս խաղը արդեն հաշվել եմ, որպեսզի կրկնություն չլինի, ես ստեղ 8 գրեմ, ոչ թե 9։ 8 նկատի ունեմ, որ ինքը խաղերը անցկացնում մյուս մասնակիցների հետ, այս մեկ արդեն հաշվել եմ։ Ահա, ուրեմն ստեղ 8 հատ գիծ դուրս կգա, որոնց մեջ ես չեմ հաշվում այս գիծը, որտեղ սա արդեն հաշվել եմ։ Հաջորդի պարագրամը 7 է լինելու։ Հաջորդը արդեն 7 կգրեմ, որտեղ այն 2-ի հետ արդեն հաշվել եմ, մյուսների հետ կհաշվեմ 7 խաղ, այս մյուսը արդեն 6 կգրեմ եւ այդպես շարունակ 5, 4, 3, 2, 1, վերջինը արդեն 0 կլինի, որտեղ վերջինի բոլոր խաղերը արդեն հաշվել եմ, դրա համար ստեղ 0 եղավ։ Հիմա խաղերի ընդհանուր քանակը կլինի այս թվերի գումարը։ Այսինքն կստանանք 1 + 2 + 3 + եւ այլն + 9։ Հիմա ինչ ենք ստեղ նկատում։ Խնդիրը 2 ձևով լուծեցինք։ Մի դեպքում ստացանք 9 անգամ 10 երկրորդ, մի դեպքում ստացանք 1-ից 9 թվերի գումարը։ Եթե երկու ճանապարհով լուծել ենք, մի դեպքում ես ենք ստացել, մի դեպքում են ենք ստացել, չէ՞։ Ուրեմն սրանք իրար ինչ պետքա լինեն։ Իրար պետքա հավասար լինեն փաստորեն։ Ուրեմն ստեղից ստանում ենք այսպիսի բանաձև, որ 1-ից 9 թվերի գումարը հավասար է 9 անգամ 10 երկրորդ։ Այսինքն ինչ արեցինք մենք։ Նույն խնդիրը երկու ճանապարհով լուծեցինք։ Դե պարզ է, որ ինչ որ ստանում ենք արդյունքում, պետք է տա նույն թիվը։ Այսինքն մենք գրաֆների տեսության խնդրի միջոցով կարողացանք այսպիսի բանաձև ապացուցել թվերի համար։ Այս խնդիրը եղել է 2018 թվի միջազգային օլիմպիադայում։ Սա իմ կազմած խնդիրն է, իմաստը հետևյալն է։ Ունենք այսպիսի 20 անգամ 20 չափի շախմատային տախտակ։ Այսինքն սովորական տախտակի ուղղակի չափերը ոչ թե 8 անգամ 8 չափի են, այլ 20 անգամ 20, այսինքն 20 վանդա կեսուղության վրա, 20 վանդա կեսուղության վրա։ Ահա, խնդիրը հետևյալն է։ Ուրեմն երկու հոգի խաղում են հետևյալ խաղը։ Առաջինը տեղադրում է ձիեր, ինչ որ դատարկ վանդակում։ Երկրորդը տեղադրում է զինվոր, ինչ որ դատարկ վանդակում, հերթականությամբ։ Ուրեմն ասենք առաջինը այստեղ տեղադրեց ձի, երկրորդը ինչ որ միտեղ տեղադրում է զինվոր իր ընտրությամբ։ Հիմա խնդիրը հետևյալն է. առաջինը ամենաշատը քանի ձի կարող է տեղադրել, որպեսզի դրանք իրար չհարվածեն, այսինքն եթե այստեղ ձի տեղադրել ենք, այս դաշտում արդեն ձի պետքա չտեղադրեն։ Ուրեմն խնդիրը հետևյալն է. առաջինը միշտ ձի է տեղադրում, ամեն իր քայլում մի հատ ձի է տեղադրում, երկրորդը զինվոր է տեղադրում, եւ խնդիրը սա է, թե ամենաշատը քանի ձի կարող է տեղադրել առաջին մասնակիցը։ Հիմա ինքը իրականում այդքան դժվար իդեայի վրա չի հիմնված խնդիրը,
Baiți, idiam պետք է որոնել գտնել այդ իդիան, այսինքն պետք է մի հատ առաջ երթին զգացողությունը, որից հետո նաև պետք է փորձել դա ապացուցել։ Հիմա այստեղ ինչ կարելի անել։ Մի քիչ ավելի փոքր աղյուսակով որ պատկերացնենք, ոչ թե 20 անգամ 20, այլ 4 անգամ 4-ը, հա, վերցնենք, որ ավելի պարզ լինի։ Ուրեմն եթե մենք հիմա 4 անգամ 4-ը կառուցենք, իրականում շախմատաձև կարող ենք ներկել դաշտերը, ինչպես օրինակ սովորական շախմատի դեպքում է, հա, շախմատաձև ներկենք, հիմա եթե այսպես ներկեցինք, ունենք 8, ես չափերը փոխեցի, որ մի քիչ ավելի պարզ լինի, ունենք 8 հատ սև վանդակ, ունենք 8 հատ սպիտակ վանդակ, հիմա առաջինը կարող է այսպես վարվել, ինքը կարող է միշտ ձիերը տեղադրել սպիտակ վանդակների վրա, այդ դեպքում նրանք երբեք իրար չեն հարվածի։ Հիմա հարցը այն է, որ այստեղ 8 հատ սպիտակ վանդակ ունենք, ինքը ամեն քայլափոխի, եթե սպիտակ վանդակի վրա դնի, ինքը կարող է 4 հատ ձի տեղադրել, նույնիսկ եթե երկրորդը փորձի սպիտակ վանդակները զինվորներով զբաղացնել, բայց ինքը կհասցնի 4 հատ ձի տեղադրել, ուրեմն 4 հատ ձի ինքը կարող է տեղադրել, 4 հատ ձի սպիտակ առաջին խաղացողը կարող է տեղադրել, եթե վերադառնանք այս դեպքին, ստեղ ունենք 400 հատ ընդհանուր վանդակ, չէ, 20 անգամ 20, եթե այսպես շախմատաձև ներկում ենք, 200 հատը լինում է սպիտակ, հիմա ինքը որ փոփոխական քայլեր են անում, երկրորդը հնարավոր է, որ վանդակների կեսը զբաղացնի, դե ուրեմն ինք առաջինը կարող է հաստատ 100 հատ, սրա կեսի չափ 100 հատ ձի ինքը կարող է տեղադրել առաջին խաղացողը։ Այ օրինակ այս մասը խնդրի մի մասն է, սա, որտեվ մենք այս ձևով ապացուցեցինք, որ առաջինը կարող է 100 ձի տեղադրել, բայց դա դեռ չի նշանակում, որ խնդիրը լուծված է, որտեվ մի ուրիշը կասի, ինչի առաջինը այդպես խաղում, ուրիշ ընթացքով ինքը կարող է խաղա, ոչ թե մենակ սպիտակների վրա տեղադրի, գուցե ավելի շատ ձի տեղադրի, բայց մենք այս քայլով համոզվեցինք, որ առնվազն 100 ձի ինքը կարող է տեղադրել։ Երկրորդ մասն էլ ունի խնդիրը, որ ինչպես ցույց տանք, որ երկրորդ խաղացողը այնպես կարող է անել, որ առաջինը 100-ից շատ ձի չտեղադրի։ Այ երկրորդ մասը հետաքրքիր է հետևյալ առումով, որ այսպես կարող ենք անել երկրորդ մասը, այ պարզվում է, որ եթե մենք այս 4 անգամ 4 տախտակը վերցնենք, այստեղ շատ հետաքրքիր է, որ կարելի է այս վանդակները այնպես տրոհել, որ յուրաքանչյուր մասը, յուրաքանչյուր, այսպես ասեմ, 4 գույնով կարելի է ներկել այս վանդակները, որ յուրաքանչյուր գույնը կարելի է մի դաշտից սկսել, մյուսով ավարտել։ Հիմա ասեմ ինչպես։ Այսպես, օրինակ ես փորձում եմ այս դաշտից սկսել, ստեղ 1 գրեմ, ուզում եմ ձիու քայլերով ինչ-որ ճանապարհ կառուցեմ, օրինակ ստեղից կարող եմ գալ այս դաշտը, ստեղ էլ 1 գրեմ, ստեղից կարող եմ գնալ այս դաշտը, ստեղ էլ 1 գրեմ, ստեղից կարող եմ ձիու քայլով գալ ստեղ և գալ այստեղ, այստեղ օրինակ ստացանք ինչ-որ ճանապարհ, որը սկսում է այս կետից, գնում է այս կետ, հետո այստեղ և վերադառնում է նույն կետ, այդ ճանապարհները կոչվում են ցիկլեր։ Հիմա նույն ձևի փորձենք մյուս դաշտերը, օրինակ ստեղից սկսեմ, սա 2 արդեն գրեմ, սա արդեն ուրիշ գույնի է, 2-ից կարող են գալ այստեղ, հետո գնալ այս մյուս դաշտ ձիու քայլով, հետո գալ այստեղ, հետո վերադառնալ նույն կետին։ Հիմա մնացին այն մնացած 8 դաշտերը, հիմա տեսնենք դրանք կարող ենք նույն ոճով անել, այ պարզվում է, որ կարող ենք, այ այս խնդրի հետաքրքրությունը հենց այստեղ է, եթե ստեղ գրեմ 3, այս արդեն 3-րդ գույնն է մեր մոտ, այստեղ ձիու քայլով կարան գանք ստեղ, հետո գանք այստեղ, հետո նորից ձիու քայլով գանք ստեղ, հետո գանք ստեղ, և այն մնացածն էլ գրենք 4-րդ գույնով, 4, 4, 4, 4, այսպես կոմպակտ կարող ենք դասավորել։ Այսինքն մենք ինչ արեցինք, այս աղյուսակը ներկեցինք դաշտերը 4 գույնով, բայց այնպես ներկեցինք, որ յուրաքանչյուր գույնը, որ վերցնեմ, օրինակ այս 3-րդ համարի գույնը, ինչ է ցույց տալիս, ձիու քայլերով ինքը ինչ-որ ցիկլ է ցույց տալիս, այսինքն ստեղից սկսում ենք, վերադառնում ենք նորից այդ դաշտը։ Եվ ոչ մի գույն իրար չի համընկնում, ոչ մի գույն մյուսին չի խանգարում, և այս այ հենց այս աղյուսակը ցույց է տալիս, թե ինչպես կարող է երկրորդ խաղացողը այնպես վարվել, որ առաջինին չթողնի, որ ինքը 100 հատ ձից ավել տեղադրի, 100 հատ ձի նկատի ունեմ այս ամբողջի մեջ, հա, հիմա այս ամբողջը պարզվում է կազմված է այսպիսի աղյուսակներից,
այսպիսի 4 անգամ 4 տիպի հագուստակներ, որ դնենք իրար կողք, ստանում ենք այս ամբողջը։ Հիմա այս մասում տեսնենք ինչպես կարող է երկրորդը անել, որ սահմանափակի առաջինի ձիերի տեղադրելու քանակը։ Հիմա առաջինը ինչ որ միտեղ, որ ինչ որ ձի է տեղադրում, օրինակ այս մասում ձի տեղադրեց այս վանդակում, այդ դեպքում երկրորդը վարվում է հետևյալ կերպ, այս ցիկլով ինքը նայում է իր հանդիպակաց գագաթը, այս է, այստեղ զինվոր է տեղադրում։ Հա, արդյունքում ի՞նչ է ստացվում։ Եթե երկրորդը զբաղացրեց այս վանդակը, առաջինը այստեղ ձի տեղադրեց, ինքը էլ այս երկու դաշտերում էլ չի կարա ձի տեղադրի, որտեղ հարվածում է սրան։ Ուրեմն այս 4 դաշտերից առաջինը մենակ մեկում կարողացավ ձի տեղադրել։ Նույնը մյուս գույներին է վերաբերում։ Քանի որ 4 գույն է, ուրեմն ամենաշատը 4 անգամ մեկ հատ ձի եղավ մենակ այս մասում։ Իսկ հիմա տենանք սրա մեջ քանի հատ էսպիսի աղյուսակա տեղավորվում։ Իրական էլ արդեն պարզ խնդիր է, 20 անգամ 20, հա, բաժանած 4 անգամ 4, իրական այսքան էսպիսի աղյուսակա սրա մեջ տեղավորվում, սա 25 է, չէ՞։ 25 հատ էսպիսի աղյուսակ կա, ընդ որում յուրաքանչյուր աղյուսակում ամենաշատը 4 հատ ձի կա, ուրեմն եղավ ամենաշատը 25 անգամ 4, ամենաշատը 100 ձի եղավ, ահա։ Ուրեմն ինչ ապացեցինք, որ երկրորդը հնարավորություն ունի այնպես իր այդ քայլերը կառուցել, որ առաջինը չկարողանա 100 ձից շատ տեղադրել։ Բայց մյուս կողմից էլ գիտենք, որ առաջինը կարող է այնպես աշխատել, որ 100 ձի տեղադրի, այսինքն իրական պատասխանը հենց 100-ը ստացվում։ Պարոն Ասատյան, կառավարության վերջին նախաձեռնություններից մեկը վերաբերում էր մանկավարժական համալսարան ընդունվող այն դիմորդներին, որոնք որ կցանկանան դիմել օրինակ բնագիտա-մաթեմատիկական գծով մասնագիտություններ, եւ եթե պետ պատվեր անցնեն, ապա շատ բարձր կրթաթոշակ կստանան, ավելի բարձր, քան մյուս բաժինների ուսանողները։ Արդյոք այն էլ ավելի կմոտիվացնի, որպեսզի այս մասնագիտության պահանջարկել ավելի մեծանա եւ ավելի շատ ուսանողներ ներգրավեն։ Ինչպես գիտենք, ուսուցիչների պահանջարկը շատ-շատ է դպրոցներում, այսօր էլ շատ դպրոցներ կան, որ փնտրում են մաթեմատիկայի ուսուցիչներ, եւ բնականը պետք է ձգտել այնպիսի քայլեր կատարել, որ մանկավարժական համալսարանում լինեն այդ ուսանողները, ովքեր պետք է այդ ծրագրից օգտվեն, եւ ձգտենք ինչքան հնարավոր է շատ իրենց համար հատկացնենք այնպիսի պայմաններ, որ իրենք իրոք կարողանան նորմալ սովորել եւ որպեսզի ավարտելուց հետո կարողանան գնալ համալրել դպրոցները, որովհետեւ պահանջարկը շատ-շատ է, մանավանդ մաթեմատիկա մասնագիտության համար, որովհետեւ նախ եւ առաջ այնտեղ հիմնական առարկաներից մեկն է բնականաբար, եւ ժամերի քանակը նախ եւ առաջ շատ-շատ է մաթեմատիկայի համատած մյուս առարկաների հետ, եւ պետք է ունենալ այդ մասնագետների քանակը, որովհետեւ եթե դա չկա, նաև մնացած առարկաների վրա դա կարող է ազդել։ Առաջի հերթին պետք է ձգտել ուժեղացնել այն հիմնական առարկաները՝ մաթեմատիկան, հայոց լեզուն, որից հետո իհարկե նաև մնացածը, բայց դա այդ քայլը շատ խրախուսական է եւ իմ կարծիքով արդյունավետ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Այժմ կզրուցենք մանկավարժական համալսարանի մաթեմատիկայի բաժնի 4-րդ կուրսի ուսանողներ Ջուլիետա Գյուրջյանի եւ Ամալիա Մղտեսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի փոքր խոսենք մասնագիտական կողմնորոշման մասին։ Մաթեմատիկան այն մասնագիտությունների շարքին է պատկանում, որ մաթեմատիկային լավ տիրապետելով կարող է շատ ոլորտներում երևի աշխատել, հա, շատ ոլորտներին ծանոթանալ, ինչպեսին օրինակ հաշվապահությունը, ծրագրավորումը, ու ընդհանրապես մասնագիտությունների մեծամասնությունը կապված է մաթեմատիկայի հետ։ Երևի հենց դրա համար է մաթեմատիկան եմ ընտրել։ Կարծում եմ, Ջուլիետա, դուք էլ նույն տրամաբանությամբ եք ընտրել, չէ՞, այս մասնագիտությունը։ Մի փոքր պատմեք, խնդրում եմ, ինչպես են դասերը այստեղ անցնում։ Շատ լավ է անցնում, առաջի կուրսից սկսած այդքան լավ կարողա չհիշեմ, բայց ամենայն դեպս նորով որ մտնում ես համալսարան, միջև 4-րդ կուրս հասնելը, շատ փոփոխությունների ես ենթարկվում, որ հիմա նոր զգում ես դու այդ փոփոխությունները, երբ որ արդեն պետք է համալսարանից դուրս գաս։ Իսկ ինչ առարկաներ եք անցնում, բացի մասնագիտական առարկաներից։
հոգեբանությունը մանկավարժություն, առավել կարևոր համարում եմ հոգեբանությունը, քանի որ մենք աշխատում ենք աշակերտների հետ ու կարևոր է հասկանալ իրենց հոգեբանությունը, ինչպես նաև կյանքում հոգեբանություն իմանալը շատ լավ է, օգնում է քեզ մարդկանց հետ շփման մեջ։ Քանի որ արդեն 4 կուրսում եք սովորում, պրակտիկաներ եք անցել, մի փոքր ձեր փորձի մասին պատմեք, ինչպես է անցնում պրակտիկան համալսարանում։ Պրակտիկա անցկացրել ենք ֆիզմատ դպրոցում։ Իրականում տարբերվում է այստեղի դասերը դպրոցում դասերից, քանի որ այստեղ պատասխանատվություն չկա քովերը, իսկ արդեն դպրոցում շատ մեծ պատասխանատվություն է վերցնում քովերը, քանի որ պետք է բացատրես երեխաներին նոր դասը, պետք է մտածում ես դասում թե ոնց բացատրես, որ բոլորը հասկանան քեզ, շատ մեծ տնաբերնվածություն է քովերը վերցնում այդ ժամանակ։ Կարևոր են պրակտիկաները, քանի որ արդեն ծանոթանում ես քո մասնագիտության հետ, քո մասնագիտության լավ կողմերի, վատ կողմերի հետ։ Այո, քանի որ համալսարան ընդունվելիս մեծ պատկերացում, այսինքն մասնագիտության մասին չգիտեք եւ համալսարանում սովորելը մեկ այլ ուրիշ բան է, քան այդ մասնագիտությամբ հենց աշխատելը, չէ՞։ Կան ինչ-որ տարբերություններ, որոնք դուք զգացել եք աշխատելիս։ Այո, իհարկե տարբերություններ զգացվում են, որտեղ այնտեղ կարող է մի փոքր նույնիսկ լարվածություն լինի, այնտեղ պարագայում, երբ աշակերտները հարց են ուղում ու կարող է ճիշտ չձևակերպեն հարցը կամ իրենց ուզած հարցից մի քիչ շեղվեն, դու պետք է այնպես պատասխանես, որպեսզի բավարարես աշակերտի հարցին։ Օրինակ, դժվար է աշխատել դերասների հետ, սկզբում հասկանում ես, որ պետք է ուղղակի իրենց համար ինքեր լինես, ոչ թե ուսուցիչ։ Այդ առումով օրինակ հարմարվել եմ ու կարծում եմ հետագայում խնդիրներ չեմ ունենա դերասների հետ աշխատելուց։ Ինձ հետաքրքիր, արդյոք դուք տեղյակ եք նոր օրենքի հետ կապված ֆիզիկա-մաթեմատիկական առարկաները, որոնք որ դասավանդվում են մանկավարժական համալսարանում, անվճար անցած ուսանողները բարձր կրթաթոշակ են ստանալու։ Ինչ եք կարծում, դա արդյոք կոգնի, որպեսզի մասնագիտությունը լավելի տարածվի դիմորդների շրջանում։ Այո, կոգնի միանշանակ, որովհետև այս մասնագիտությունը այն մասնագիտությունն է, որ շատերը վախենում են մեկ-մեկ, բայց որը ընդհանրապես վախենալ պետք չի ոչ մի բանից, եթե նպատակասը լաց ես ու դու մտածում ես, որ դու կարող ես, քո մոտ ստացվում է, ուրեմն չպետք է վախենաս դժվարություններից ու պետք է գնաս։ Ու եթե դա քեզ հետակայում օգնելու է, որպեսզի դու կյանքում կայանաս, կայացած մարդ լինես, այդ դեպքում արդեն ոչ մի բանի չպետք է նայես եւ հաստատ գնաց։ Իսկ սա կոգնի, որ ուսանողների շրջանակներում երևի որ իրանք շատանան էլի այս մասնագիտության, որտեղ գնալով քչանում են այս պահին։ Իսկ պահանջարկը մեծ է։ Պահանջարկը շատ մեծ է բնականաբար։ Իրականում շատ թերագնահատված է ուսուցիչի աշխատանքը ու շատերը չեն ուզում այդ ծանրաբեռնվածությունը իրենց վրա վերցնեն։ Ոնց թվում ասա գրինը պաստին իրան, որ որոշ մարդիկ գան համալսարան, թվում է հենց գան համալսարան կհասկանան, որ իրականում կարող են աշխատել այս ոլորտում, ինչ ընդունվելը մտածում ես, որ ոչ իմ կարող աշխատել այս մասնագիտությամբ, բայց հետո հասկանում ես, որ իրականում շատ հետաքրքիր աշխատանք է։ Շնորհակալություն աղջիկներ, այս մոտիվացիոն նոտայի վրա էլ ավարտենք մեր զրույցը։ Շնորհակալություն։ Բնագիտա-մաթեմատիկական ոլորտի ուսուցիչների խրախուսման նոր եւ արդյունավետ ձև է նաեւ կառավարության նոր նախաձեռնությունը։ Այն նախատեսում է 70-ից 77,000 դրամ կրթաթոշակ մանկավարժական համալսարանի, բակալավրիատի եւ մագիստրատուրայի առկա ուսուցմամբ բնագիտա-մաթեմատիկական մասնագիտություններով սովորողների համար։ Այն վերաբերում է միայն մանկավարժական համալսարանի ուսանողներին, նրանց, ովքեր վաղը մտնելու են դպրոց։ Յուրաքանչյուր ունենք հաջողության մեր բանաձևը, իսկ յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաև մաթեմատիկական մտածողությունն է։ Մենք կարող եք հետևել դասարան AM-ում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։